գրում են վարակահարուցիչ անտեսանելի մանրեները, ներթափանցում մեր օրգանիզմ։ Մեզ օգնության է գալիս Փորցիսը, բուսական ծագմամբ նոր հակավիրուսային հավելում, մշակվում է Գերմանիայում, փաթեթավորվում Ռուսաստանի Դաշնությունում, բաց է թողնվում առանց դեղատոմսի։ Հարցրեք բոլոր դեղատներում։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղի եթերում Նոյան Տապանն է։ Ամերիկյան ABC հեռուստաընկերության եթերում այս պահի դրությամբ քննարկում հաղորդաշարն է Երևանից, եւ հիշեցնեմ, որ կարող եք զանգահարել ուղի եթերի ընթացքում ամերիկյան 818-967-5321 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով եւ հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրերին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուր ընկալել ենք Մայր Հայաստան միավորման նախաձեռնող խմբի անդամներ գրող հրապարակախոս Ռուզան Ասատարյանին և միջազգային գործարար կապերի աջակցման խորհրդի նախագահ Մարիամ Մանուկյանին։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերն ընդունելու համար։ Եկեք, շնորհակալ։ Տիկին Ասատարյան, Մայր Հայաստան, կխոսենք դրա մասին, այդ նախաձեռնության, որը դուք եք կարդեն ձեր շուրջ համախմբում հայկանանց, բայց մի փոքր անդրադառնանք մեր ներքաղաքական և մեր արտաքին խնդիրներին, որից հետո արդեն կխոսենք նախաձեռնության մասին, քանի որ դա հենց այս հարցերը լուծելու համար է կարծես թե ստեղծվում։ Բարի։ Հիմա մեր հասարակության մեջ կարծես թե պատերազմից հետո մենք ունեցանք դավաճան, նման հասկացություններ, թուրքասեր, թուրք եւ այլն, հիմա կարծես թե հայատացություն եւ թուրքասիրություն։ Ինչ է նշանակում, ինչու են այս հասկացությունները ներմուծվում մեր կյանք։ Պատերազմը բոլոր դեպքերում սեր չի բերում։ Պատերազմից հետո ասում են գետը փրփրալուց հորդարատ գետը երբեմն իր հետ բերում է ամեն բան։ Պատերազմը հենց այդ հորդարատ գետն էր, որը վարարեց, ավերեց մեր բնակչությունը, բազում կորուստներ ունեցավ և տարածքային, և մարդկային, և հոգեբանական, և ընդհանրապես։ Ուրեմն բնական է, որ պատերազմից հետո և շատ հարցեր, որ մնում են գաղտնի, շատ հարցեր մնում են բացահայտված, մարդիկ չեն ուզում հավատալ ամենավատին, որովհետև այն ամենավատը, որ իրանք զգացին, դա պատերազմն էր և այդ կորուստները։ Եվ դրանից հետո հայ հասարակությունը, այլևս հնարավոր չի հայ հասարակությանը զարմացնել որևէ նոր իմաստով, նոր բառով, նոր հոգեբանությամբ, ինչ ավելին պետք է լինի, քան երաբլրում բլուրված այդքան մեր զոհերի քանակը, անհետ կորածների թիվը, դեռևս հողին չհանձնված մեր զավակների փնտրտուկը, գերիների գոյությունը, սրանից ավել ինչ կարող է լինի։ Հետևաբար, արդյունքում, քանի որ այս պատերազմի ընթացքում այլևս չբացահայտվեց, թե չբացահայտվեց և չգիտեմ երբևէ իրավական մարմինները, երբևէ այս պետությունը, գալիք իշխանությունները կբացահայտեն, այն եղելությունները, այն թերին, այն անհնարինը, որ կատարվեց Արցախում, ես չեմ պատկերացնում, կոնկրետ չեմ էլ հավատում, որ դա կբացահայտվի։ Հետևաբար, ժողովրդին արթնացնելու, նրան ինչ-որ մի բանի մղելու համար դավաճան անունն են, դավաճան տերմինն են շոշափում, որպեսզի մարդիկ սկսեն արթնանալ, բայց արդեն այնքան կրկնվեց, երբ որ մի բանը շատ է կրկնվում, դա դառնում է սովորական, քաղաքացիները արդեն սովորական են ընդունում։ Իհարկե դավաճանություն կատարվել է, իհարկե։ Ես բազում ելույթներ եմ լսում, խոստովանություններ եմ լսում, մարդիկ սոցցանցերում մի քիչ ավելի անկեղծ են, ճիշտ է, այնտեղ կա և կեղծը, և ճշմարիտը գրում են, այսինքն առանց դավաճանության, առանց պայմանավորվածությունների ոչ Արցախը կհանձնվեր, ոչ էլ մենք այդքան զոհեր կունենայինք։ Պարզապես մտածում եմ, դա իմ կարծիքն է, որևէ մեկին չի, որտեղ ելնելով այս փաստերից ես մտածում եմ, որ այո, այս պատերազմը պարտադրված և պայմանավորված պատերազմ էր։ Հետևաբար, ինչու թուրքասիրություն, ինչու չգիտեմ այս խոսակցությունը, նաց հետո եկող խոսակցությունը, բնական է, ճանապարհը ձգվում է, այդ ճանապարհը մի ուղղությամբ է կանել, այդ ճանապարհը ունի սկիզբ,
պետք է ունենա շարունակություն եւ վերջ։ Եթե եղավ Արցախի հանձնումը, հանձնումը Արցախի։ Այսօր կարգավիճակ չունի Արցախը, ոչ Հայաստանը ընդունում է իր կազմի մեջ, ոչ Ռուսաստանի մեջ է մտնում Արցախը, Արցախը որպես ինչ, ինչպիսի գոյություն է այսօր, անորոշ։ Ահա, այս պայմաններում ամբշուշտ կծնվեն նման առաջարկություններ, նման մտահոգություններ, թուրքասիրությունը, ես քննադատաբար հանդես եկա, ինչ է նշանակում նախ թուրքական լեզվով հաղորդումներ, լավ, ասենք այնքան բարեկիրթ ենք մենք, որ թուրքերեն Հայաստանում ստերեոթիպին այսօր Թուրքիայի գործակալներից շատ կան, եւ նրանց համար հաղորդումներ է տրվում, թե Հայաստանում ինչպիսի իրավիճակ է, ինչ տրամադրություն է Հայաստանում, գուցե դրա համար է արվել, եթե ես սխալվում եմ, ես ներողություն եմ խնդրում, բայց ինչի համար է այդ հաղորդումը, այդ թուրքասիրությունը, երբ որ մեր գերիներին բոլորս էլ գիտենք, թե այնտեղ ինչպես են վերաբերվում, երբ որ Ալիևը Բրունսկը թափահարելով անվերջ փորձում են սեմացնել հայոց ազգին, եւ բացահայտորեն տարբեր տեղեր կեղծ լուրերով անդրադառնում են, որ Մեղրին հանձնված է, Մեղրին դատարկվում է, Մեղրին չի դատարկվել, Սյունիքը չի դատարկվելու, Սյունիքը եղել է եւ մնալու է, հայ ժողովուրդը Սյունիք չի հանձնելու, Սյունիքը Հայաստանի գոյության ողնաշարն է, այդ մեկը պետք է բոլորը լավ իմանան եւ չփորձեն Սյունիքին ու Մեղրին կպչել, չի կարելի, ով էլ որ գա, բացի իրենց ֆիզիկական գոյությունից, իրենց անհատական պատասխանատվությունից, գոյությունի ազգը, ազգային գաղափարը, հայոց ազգը այդ հսկայական տարածքները կորցրեց, եւ այսօր հայոց ազգին այնքան այսպես հրեցին, բերեցին մինչև քուրի ափերը, մինչև այն կողմ, որ Հայաստանը այս մի բուրդ տարածք ունի, եւ այստեղ նա մնալու է ու ապրելու է, ես չեմ ընդունում այս թուրքասիրությունը, գիտեք, աշխարհի մարդկությունը մոլորակի վրա պետք է խաղաղ ապրի, մենք բոլորս դրա մասին ենք մտածում, այդ կարծիքին ենք, ես չեմ ուզում, որ Մոզամբիկում կամ մի ուրիշ վայրում գենոցիդ կազմակերպվի, չեմ ուզում, ոչ Ռուսաստանում, ոչ Արևայ, անգամ Թուրքիային չեմ ուզում, որ Թուրքիայում որևէ վատ բան լինի, որ այնտեղ ժողովուրդը, որտեղ այնտեղ էլ երեխաներ կան, երիտասարդություն կա, այնտեղ էլ մայրեր կան, որոնք պատրաստ չեն ուզում, այո, հայկական համայնք կա, իհարկե ես չեմ ուզում, որ այնտեղ էլ որևէ բան կատարվի, բայց թուրքերի հետ բարեկամություն անել, դա կնշանակի մոռանալ այդ 5000 զոհերին, մոռանալ այդ 11000 հաշմանդամներին, մոռանալ 11 ու եւ չգիտեմ ինչքան քանի հազար կորած անհայտ կորածներին, այդ մոռանալ 1915 թվականին, մինչեւ Թուրքիան Չխոստովանի, որ ինքը գենոցիդ է կատարել հայ ժողովրդի հետ, մենք Թուրքիայի հետ որևէ մարդկային հարաբերություն չեն կարող ունենալ, որովհետեւ այդ գենոցիդին ենթարկվել են մեր նախնիները, որոնց արյան ժառանգորդները մենք ենք, ես իմ թշնամուն չեմ կարող ներել։ Տեսեք, Տիկին Ասատրյան, դուք Թուրքիային անընդհատ շեշտում եք թշնամի, թշնամի, օրեր առաջ Հայաստանի Հանրապետության Հանրային Հեռուստաընկերությամբ, երբ Արմեն Գրիգորյանին, Հայաստանի Անվտանգության խորհրդի քարտուղարին Պետրոս Ղազարյան քանի անգամ փորձում է կարծես թե այդ պատասխանը ստանալ թշնամի, եւ մեզ համար Թուրքիան թշնամի պետություն է թե ոչ, պատասխաններ տրվեցին, բայց կոնկրետ այն ինչ որ ուզում էին լսել, դուք հիմա հանգիստ ասում եք, Թուրքիան մեր թշնամի պետությունն է, եւ նրա հետ ոչ մի եզրեր հնարավոր չէ գտնել։ Ես մի հարց եմ ուզում տալ, մարսացնել մեր ժողովրդի համար, երբ որ այդ ֆուտբոլային ծրագրերը սկսվեցին, երբ որ քննարկվում էր Թուրքիայի հետ ճանապարհ բացելու խնդիրը, ինչ առաջարկեցին թուրքերը, ճանապարհ կարող է լինել առանց պայմանների, այսօր էլ նրանք առանց պայմանների ճանապարհ ուզում, այն էլ Հայաստանի միջով, իսկ Հայաստանը ինչ է ուզում, Հայաստանը իր ապրել ուզում է թե չէ, Հայաստանը ուզում է իր ժողովրդին պահպանել թե չէ, Թուրքիան չգիտի, որ Հայաստանը 100 տարի գտնվում է շրջափակման մեջ, ոչ մի ելք չունի, իսկ Թուրքիան, եթե այդքան բարեգործ է, եթե այդպես հայրին հանգած միամտաբար սկսել է սիրել, ինչու ճանապարհ բաց չի անում, ինչու չի քննարկվում Վուդրո Վիլսոնի ծրագիրը, ինչու որևէ անգամ Սևրի պայմանագրի մասին խոսակցություն չի գնում, չէ՞ որ այս հայերը պետք է որոշակի ելք ունենան, ապրելու հնարավորություն պիտի ունենան, հետո ինչ որ մեր տարածքները վերցրեցիք եւ պետություն ստեղծեցիք, պարոն թուրքեր, դա չի նշանակում, որ դուք պետք է մեզ արգելեք Աստծո կողմից տրված որպես ժողովուրդ ու ազգ իր ապրելու հնարավորությունը, բարի լինի Թուրքիան, հայերի համար ճանապարհ հարթի, այն ճանապարհը, որ ուզում է Հայաստանի միջով Թուրքիան, հայերիս համար բացարձակ ոչինչ է, ոչ մի հայ բիզնեսմեն,
այդ տարածքով իր բեռները, իր աշխատանքները, իր հնարավորությունները չի օգտագործի, որովհետև թուրքերը Արցախ գնացող նույնիսկ մեքենաներին քարերով հարվածել էին դրա համար։ Մեր տղաների դիակները տեղափոխող մեքենան էին։ Այո, եւ դրա համար, գիտեք, այն ատելությունը, որ այս 30 տարի Ալիևը սերմանել է իր ժողովրդի մեջ, այդ ատելությունը պետք է 30 տարի էլ անցնի, որ այս սերունդը մոռանա։ Նրանց հետ հնարավոր չի այդ բարեկամական ջերմ հարաբերությունները, նրանք այսօր լավ կլինեն, վաղը փոքրիկ մի առիթ եւ կլինի այն, ինչ որ կատարվեց։ Հայերս դրա փոխարեն, այո, մենք ոչ ոքի վատություն չենք ուզում անել, եթե մարդկայնորեն լինեին, ինչպես ժամանակին Իրանի հետ էր հարամեցին այդ բարեկամությունը, մենք հաշտ ու խաղաղ ապրում ենք, հայերս պատերազմասեր չենք, եթե պատերազմասեր լինեինք, ես կուզենայի, որ լինեինք, ես կուզենայի, որ հայ ամբոս լիներ, հայը չզիջեր իր հանդեպ կատարված ոչ մի ոտնձգություն, ոչ մի դավաճանություն, միթե հեշտ է այսքան տղաների կորուստը, ես զարմանում եմ այս մարդկանց վրա, պետք է ստապ լիներ, թուրքերը եթե մեզանից որևէ բան են պահանջում, հակառակը Հայաստանը պիտի պահանջի, Հայաստանը չի մասնակցել այս պատերազմին, ուզում եք ես բարձրաձայն ասեմ, չի մասնակցել, ճիշտ է, հայերս պաշտպանեցինք, օգնեցինք, բայց եթե Հայաստանը չի մասնակցել, Հայաստանին ինչու են կապիտուլացիայի ենթարկել եւ այսօր Հայաստանին թելադրում են, եկեք հլա մի հատ ճշմարտության աչքերին եւ բանորեն նայենք, եթե Հայաստանը չի մասնակցել, չէ՞ որ Արցախը Հայաստանի կազմի մեջ չէր, Արցախը որպես առանձին հանրապետություն, փաստորեն դեֆակտո Արցախը մենակ մասնակցեց, իսկ Հայաստանը ինչու են դարձել կապիտուլացիայի, ինչու են Հայաստանին այսօր թելադրում, որտեղ են մեր իրավաբանները, որտեղ է մեր արտաքին նախարարության գործնեությունը, մի քիչ զգուշ լինենք, այս փոքրիկ Հայաստանը կարողանանք պաշտպանել, սա է իմ խնդիրը։ Տիկին Ասատերյան, մենք փաստորեն խոսում ենք հիմնականում Թուրքիայի հետ կապված մեր հայաց մեր ներքաղաքական իրավիճակն էլ կարծես թե անցած անգամ մեր հաղորդման ժամանակ էլ դուք նշեցիք, որ մեր թշնամին օգտվեց մեր ներքաղաքական իրավիճակից տեսնելով թե ինչպես են իրար միս ուտում։ Այս մասին մենք կխոսենք կարճատև գովազդային դադարից հետո, հետևեք խնդրեք այս պահի մեզ մոտ հիմա գովազդային դադարի, որից հետո կվերադառնանք տաղավար։ Տարապում եք ելնելի սնկային հիմնությամբ ողջ օգտագործեք ամորոլֆին, դեղային դեղամիջոցը, ամորոլֆին, զգալի արդյունք ընդամենը մի քանի օգտագործումից հետո։ Արտադրված է Գերմանիայի, Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական ներկայացուցիչ Մուսման ընկերություն։ Ամորոլֆին, բաց է թողնվում առանց դեղատոմսի, հարցրեք բոլոր դեղատոմսին։ Արգելի հայրենակիցներ, նոյնատապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ տաղավարում են Մար Հայաստան միավորման նախաձեռնող խմբի անդամներ՝ գրող հրապարակա խոս Ռուզան Ասատրյանը եւ միջազգային գործարար կապերի աջակցման խորհրդի նախագահ Մարիամ Մանուկյանը։ Տիկին Ասատրյան, մի փոքր ներքաղաքական մեկ իրավիճակին այս պահի դրությամբ անդրադառնանք, արդյոք ինչ որտեղ կոտրվել է այդ իրար հանդեպ ապելությամբ, իրար վիրավորելու, թե այս ընտրությունների հետ կապված հայտարարությունները ինչ որ ձևով մեղմացրեցին այդ հարաբերությունները եւ իրոք որոս մտածում ենք երկիրը այս իրավիճակից հանելու մասին։ Իհարկե, ընտրությունները եկան եւ կոտրեցին այդ կարծրատիպը, կարծես թե այն նախքին լարվածությունը, չնայած դա էլի շարունակվում է, հիմա բուրըն ձևով նախապատրաստվում են ընտրություններին։ Ես այսօր կարդացի, որ 107 կուսակցություն կա ստեղծված, չզարմացա, որովհետեւ գիտեի, որ միշտ ասել եմ 100 կուսակցություն, պարզվում է 107-ը եւ դեռ մի քանիսն էլ կավելանան մինչեւ ընտրությունների օրը։ Կարծես թե բոլորը մտածում են, այդ կուսակցություններին երբ որ կարդացի, ծանոթացա, այնտեղ բոլորը գրված էին Հայաստանի այսինչ կուսակցություն, ազգային կուսակցություն, ազգայինը աստված գիտի թե քանի անգամ էր կրկնվում, բայց ցավոք սրտի պետք է ասեմ, որ այդ ազգայինը իրոք ազգային չէ։ Եթե ազգային լիներ, մենք այս վիճակում չէինք լինի, այսօր այս թեմաների շուրջ չէինք խոսի, մենք խոսենք, թե Հայաստանի որ գյուղում ինչ նոր բան է կառուցվել, ինչ նոր ճանապարհ, ինչպիսի լուսավորություն է անցկացվել, որ Հայաստանում այլևս անտոն ընտանիքներ չկան, երիտասարդները բոլորը բավարարված են բնակարաններով, որ Հայաստանում աճել է մանկացնությունը, մենք այսքան զավակներ կորցրեցինք հարկավորի անպայման այսօր օգնել երիտասարդ ընտանիքներին, բազմազավակներին, որպեսզի Հայաստանում մի քիչ ժպիտ շողա, այս մասին մենք խոսեինք, այնպես որ լարվածությունը
կանգ է առել, մի պա, շատ քիչ, բայց ես կարծում եմ, որ ընտրություններից հետո, եթե երկրում փոփոխություն չլինի, եթե մարդկանց սոցիալական վիճակը չկարգավորվի, եթե հայ ժողովրդի ազգային անվտանգությունը չպաշտպանվի այնպես, ինչպես որ հարգն է, եթե ընտանիքները չզգան, որ իրենց զավակները Հայաստանում կմեծանան և ապակա ունեն, ես կարծում եմ, որ Հայաստանը ծանր արտագաղթ նորից կապրի։ Դրանից եմ վախենում, որ հայոց հողը կրկին իր բնիկներից կդատարկվի, սա է խնդիրը։ Մարիամ, ինչ ունեք ավելացնելու, և արդյոք այս մեր ներքաղաքական իրավիճակը, պատերազմը, COVID-ը, այս ամենը նպաստեցին, որպեսզի այդ ներդրումները Հայաստան քիչ կան, մարդիկ իրենց բիզնեսը կարողանան ձևավորել, ամեն դեպքում դուք համարվում եք միջազգային գործարար կապերի աջակցման խորհուրդ, ինչ եք կարողանում այս պայմաններում անել և որն է ձեր նպատակը? Մենք բարոյականապես արժե զրկվել ենք միջազգային բոլոր հարթակներում։ Իհարկե, սա նոր խնդիր չէ, երկարաժամյա խնդիր է, և ինչու հանրությունը ոտքի կանգնեց հեղափոխության կաղաղապարախոսությունը հոգի հարազատ էր, որովհետև հոգնել էր միատեսակ կլանից, միատեսակ ղեկավարումից, և նոր շունչ, օրենսդրական նոր բարեփոխումներ էին պետք, իրավական հավասարություն էր պետք հանրությանը, որպիսի վերանար կլանը, որպիսի մարդիկ կարողանային բարեկեցիկ կյանք ունենային, որպիսի աղքատություն չլիներ, և այն բոլոր զուգորդող խնդիրները, որը կային Հայաստանում, և կարծում եմ, որ սա եւս իր ճյուղավորումները ուներ դեռևս Լևոնի ժամանակահատվածից սկսած, որովհետև պլանավորված գնում էր երկիրը տանելու դեգրադացման և դեպի մահ, այսինքն եթե մենք գլխավոր երակը կամ անց սեղմենք, բնականաբար չի սնուցի բոլոր ճյուղերը և ինքը կմահանա, դա վերաբերվում էր և հանրության գիտակցական մակարդակը հավասարեցնելու զրոյին, եթե ընտանիքը չունի հանապազորյա հաց, բնականաբար ինքը ընկնում է իր առօրյա խնդիրներով, հայրը մեկնում է աշխատելու արդ երկիր, ընտանիքը մնում է մորուսերին, երեխաները բնականաբար ապրում են այլ միջավայրում, ոչ հոր հովանավորության տակ, և հետևաբար տեսեք հոգեբանական, բարոյահոգեբանական որքան խնդիրներ է առաջանում, և մի մարդ, եթե ունակ չէ կարդալու բարոյական արժեքներ ունեցող գրականություն, գիրք, զբաղվել իր հոգեկերտվածքով, գիտական մակարդակով, բարձրացնել իր էթնիկ տեսակը, հետևաբար այդ մարդուն ինչ կարող ես հետո ասել, նրան ինչ ասես, նա կնդունի, ասես մածունը սև է, կնդունի, որ մածունը սև է, որովհետև ինքը խնդիր ունի օրհասական հացի, և բնականաբար պիտի կրկնվեմ նորից, որ դա գալիս է խորքային, որ մենք չունենք արժե համակարգ, որ մենք չունենք ազգային ծրագիր, որ փակեցին մեր ազգային բոլոր ինստիտուտները, ռազմավարական ազգային բոլոր ինստիտուտները փակեցին, անցած տարի փակեցին քարտեզագրության ինստիտուտը, չգիտես ինչու, այսինքն տեսեք ինչքան փոխկապակցված գործառույթներ կան, որ ես կապում եմ բոլորի հետ, սրանք շղթայական ռեակցիայով գալիս է և հասնում նշանակետին, իսկ այսօր մենք շատ ավելի ծանր վիճակում ենք, Հայաստանում գտնվում են այնպիսի ուժեր, այնպիսի մետաստազները այնպես են զարգացել, որ մենք այլևս այս քաղցկեղը բուժելու արդյոք ունակ ենք, ես կարծում եմ ունակ ենք, որովհետև այդ ունակությունը մեր համախմբվածության մեջ է, եթե մենք համախմբվենք, եթե մենք չզատենք սև ու սպիտակի, եթե մենք չանձնավորենք մարդուն, այսինքն գնահատականներ չտանք և շարունակենք գաղափարի շուրջ առաջ խաղալ, մեր համար գերակա ուժ ընդունել այն գաղափարախոսությունը, որ հայրենիքի ազատագրումը և հայրենիքի պետականության պահպանումն է մեր վաղվա ապագան, հետևաբար մենք այս իրենց գծած սցենարում, հոլիվուդյան սցենարում հաղթանակած դուրս կգանք, եթե միավորվենք, բայց ինչպես տեսնում ենք, հանրությունը էլի մասնատվում է, բաժինների է բաժանվում, որոշ հանրային խմբեր ասում են, բա եթե նախկիններին չենք ուզում, բա ում ընտրենք, այսինքն այդ ում գաղափարն էլ է իրենց համար շոշափելի, եղբայր,
դուք գաղափարը ընտրեք, մարդուն տվեք հնարավորություն կատարելագործվելու եւ առաջ գնալու։ Մենք չընտրեցինք, չէ, ներկայիս վարչապետին, մենք ընտրեցինք լոզունգը, մերժիր, կարգախոսը, մերժիր, մենք ընտրեցինք այդ կարգախոսը եւ գնացինք այդ կարգախոսով։ Հիմա հանրությունը կարող է ձևակերպել ժամանակավոր վարչակազմ, պատասխանատուներ, բերիս փյուրքից գիտակ մասնագետների, որոնք ցավում են այսօրվա երկրի իրականությամբ, բարեփոխում իրականացնենք առաջին հերթին ընտրական օրենսգրքում, բարեփոխում իրականացնենք մենք սահմանադրական, մեր օրենքները մեկը մյուսի հետ հակասում է եւ մենք ուզում ենք ինչ դեմոկրատական երկիր ստեղծել, այս օրենքներով շարունակում ենք եւ ապրել եւ ինչ որ նոր ընտրել։ Իմիջայլոց վերջերս ինձ շատ հարց են տալիս, այդ հարցը հաճախ են տալիս, ինչա մեդ ես, ես միշտ ասում եմ, ես հայա մեդ եմ, հայամեդ եմ, բայց լայն դիվանագիտական ակնկալիքներով, որովհետև դիվանագիտության ճշգրիտ աշխատանքի արդյունքում մենք չենք ունենա այն, ինչ որ ունենք, եւ ներկայիս իշխանությունը հրահրեց այդ պատերազմը եւ վաճառեց։ Իսկ այ գործարար կապեր, ինչ կարող եք անել այդ ձեր գործարար կապեր այդ աջակցման խորհրդով։ Գիտեք, եթե չկա պետական երաշխիք, եթե այսօր ներկայիս փոքր միջին բիզնեսը լծված է իր գոյությունը պահպանելու խնդրի շուրջ աշխատանքներ տանել, հետևաբար մենք միջազգային ներդրումների մասին չենք կարող խոսել, սփյուռքի ներդրման մասին չենք կարող խոսել, որովհետև վստահություն չունի սփյուռքը, բազմաթիվ հայրենանվեր սփյուռքահայեր, որոնք մեծ ներդրումներ էին արել Արցախում, թողեցին թշնամուն։ Ներկայիս իշխանությունը թողեց թշնամուն այդ ներդրումները Շուշիում եւ տարբեր այլ վայրերում, համահայկական հիմնադրամից հավաքված գումարներով շենացրած ճանապարհները եւ այլն, թողեցին թշնամուն, մտադրաբար թողեցին թշնամուն, որովհետեւ իրենց առաջ դրված էր խնդիր թշնամու հետ բացել ճանապարհներ, որովհետեւ կար արևմտյան այսպես վերևից իջացրած խնդիր, եւ հետեւաբար իրենք ընդամենը աշխատանքներ կատարող անձինք էին եւ հրաշալի են կատարում այդ աշխատանքը, հրաշալի եւ ենթուզիազմով։ Իսկ չկա այն ուժը, որ կարողանա կանգնեցնել եւ կանխել այդ աշխատանքները։ Այդ ուժերը պիտի միավորվեն, բոլորը պիտի միավորվեն։ Իսկ այդ ուժերը մեր ներսում են, թե դրսից նորից պետք է լինեն։ Եվ ներսում են, եւ սփյուռքի համախմբվածությունը պիտի լինի, որովհետեւ մեր հարգարժան սիրելի սփյուռքը շատ բան չի տեսնում այնտեղ, ինչ որտեղ որ կա ներկայիս Հայաստանում, ներքին խոհանոցին տեղեկանում է լրատվամիջոցներից, դեղին մամուլից եւ այլն, իսկ այսօր իշխանության դեղին մամուլը շատ ավելի լավ է աշխատում եւ արդյունավետ լծված է աշխատանքին, ու սփյուռքի մոտ այդ այսպիսի անկայուն հոգեբանական վիճակ է ստեղծվել, որթևին պաշտպանի սփյուռքը, ինչպես իր դիրքորոշումը հայտնի։ Ես միանշանակ կվստահեցնեմ մեր հարգելի ընկերներին, բարեկամներին, հարազատներին, սփյուռքահայ մեր հայրենասեր նվիրական անձանց, որ այսօր իսկապես վերջին շունչն է շնչում Հայաստանը, մեզ իրենց ձեռքն է պետք, մեզ իրենց օգնությունն է պետք, մեզ համախմբում է պետք, եկեք միավորումներ, այ մայր Հայաստան, մեր շարժումը, որը սկսել ենք նաև այդ գաղափարով, որպեսզի համախմբենք բոլորին, համախմբենք մենք մեկ գաղափարի շուրջ, այ հայրենիքը փրկելու գաղափարի շուրջ, գտնենք այնտեղ ահաբը, որ կարողանանք բուժենք։ Կարծես թե հայրենիքը փրկելու գաղափարի շուրջ հավաքվեցին, մենք տեսանք այդ հավաքվածները, կուսակցություններ համախմբեցին, շարժումներ, մարդիկ, ովքեր ունեն նույն տեսակետը այդ հայրենիքի փրկության վերաբերյալ, չվիրավորելու համար որևէ մեկին, որտեվ նրանք ժամանակ են ապրել, նրանք ինչ որտեղ պայքարել են հայրենիքի համար, բայց 50-ական թվականներից սկսած, ճիշտ է, նրանց պայքարը սկզբում մի քիչ ընդհարումներով, ես չեմ ուզում շեշտեմ այդ կուսակցությունների անունները, բայց ինչ որտեղ հայրենասիրությունը մեր ժողովրդի մեջ եկավ, ասենք, այդ կուսակցությունների միջոցով, անուրանալի է դա,
Սկզբում ժողովուրդը հենց դրա համար ավելի շատ սկսեց մոտենալ, հավատալ, որ դա այդպես է, իսկ հետագայում, երբ սկսեցին պատմությունը ուսումնասիրել եւ տեսան այդ կուսակցությունների շատ արագ տեղաշարժերը այս կոալիցիայից այն կոալիցիա ու երկրի վիճակը մնաց նույնությամբ, ժողովուրդը սկսեց հիասթափվել, որքան էլ որ այդ բարձրագոչ փրկության բառը հնչի, այդ փրկությունը այդ 30 տարիների ընթացքում պետք է կայանար, մարդը պետք է կայանա, երբ որ գիտի, երբ որ դու գիտես, որ շատ մեծ դժվարությամբ Արցախը ազատագրվեց, թուրքի բերանից ուղղակի մենք պոկեցինք Արցախը, Արցախը հայկական հող է, քանի անգամ գալիս եմ, ամեն անգամ կրկնում եմ, թողակաշները լավ բաց են եւ իմանան, Արցախը հայքի 15-րդ նահանգն է, որը լավագույն նահանգներից է եղել վստահելի Տիգրան Մեծի ժամանակ, ես էլ եմ ասում, որ նա ունեցել է շեք ձիեր, որոնք բացառիկ են եղել եւ դուրս են հանել նրանց համար աշխարհը պայքարել է, որ այրուձի ստեղծեն այդ ձիերի շնորհիվ, Արցախը պետք է պահպանվեր, եւ Տիգրանակերտ ընդեղ կառուցեց Տիգրան Մեծը, Արցախը զորեղ, զորեղ ուժ էր, որպես Սյունիք, ինչու է կոչվում Սյունիք, Սյունիք նշանում է Սյուն, Սյուն, հենարար, երկրի Սյուն, Արցախը հասել է դա հանցագործություն էր, ես չեմ կարողանում դա մուրանալ եւ ուրանալ, ամեն անգամ այդ մասին շեշտում եմ, ուրեմն այս ուժերը եւ ընդհանրապես բոլորը պետք է մտածեն, որ բոլորի հայրենիքը մեկն է, մեկն է, Հայաստանն է, մեր բոլորի հայության հայրենիքը Հայաստանն է, եկեք բոլորս այդ գաղափարով հասկանանք, որ այդ Հայաստանը պետք է փրկել, մեր ամենամեծն է, այնտեղից է գալիս մեր ուժը, մեր էներգիան, մեր հպարտությունը, մեր զավակների վաղվա օրը, այսօր ո՞րն է ձեր նպատակը, այս 107 կուսակցություններ, եթե բաժանեք Հայաստանը քառակուսիներով, ամեն մեկի քանի սանտիմետր տարածքի հասնելու ձեզ, չի կարելի այսպես, համախմբվել, կարող են համախմբվել, ազգային գաղափարախոսության, ճիշտ ասեց Մարիամը, ազգային գաղափարախոսության բացակայությունը այն գլխից կար, չմոռանանք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարում էր, որ ազգային գաղափարախոսությունը կեղծ կատեգորիա է, ահա այդ կեղծ կատեգորիան այսօր կենթանի շունչ է առել, արդեն թվեց Մարիամը, թվեց, թե ինչեր կատարվեց Հայաստանում, չէր կարելի ընդհակառակը, քանի ազգային ինստիտուտ գոյություն ունի Թուրքիայում, քանից ունենք մենք, Տիկին Ազատարյան կշարունակի, իսկ մենք այսօր ազգային գաղափարախոսության հետ կապված ինչպիսի, ինչ ենք անում, որպեսի հայերս հասկանանք, որ սա մեր համար շատ թանկ է այս հողը, սա մեր վերջին նվերն է, վերջին պարգևն է, էլ ինչ ենք ուզում անել, էլ որտեղից ենք ուզում կտրել ու նվերել թուրքերին, չի կարելի, ոչ մի միլիմետր, ոչ մի, առաջ ասում էին, ոչ մի թիս, հող չի, չպետք է հասնեմ, հիմա էլ ենք կրկնում, հայերս մի քիչ սապ լինենք, սա մեր հողն է, եթե մենք ամուր կանգնենք, մենք կպաշտպանենք մեր հողը։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է, եւ մենք հեռախոսազանգեր ունենք, փորձենք հեռախոսազանգերին պատասխանել, որից հետո շարունակենք մեր զրույցը։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարև ձեզ, Տիկին Մարի, ողջունում եմ ձեզ, ողջունում եմ ձեր հույրերին, Տիկին Մարի, դուք շատ հայրենասեր կին եք, շատ հասված թող ձեզի երկար կյանք, ես ուրախանում եմ, ձեր հաղորդումը որ տեղում եմ, ես շատ եմ ուրախանում, Տիկին Մարի, այս թուրքերը հետ բարեկամ մենք չպիտի լինենք, մենք չենք կարա իրանց հետ մենք ապրենք, այսի իրանք ենց ուժեղ դիվանագիտություն ունեն, թուրքերի դիվանագիտությունը մենք չունենք, իրանք շատ սատանայի ջոթոր առաջ են ծնվել, այսի ներկա կառավարությունը ես միջև այսօր Փաշյանի կողքն եմ եղել, բայց արդեն ձանձրացել եմ, ես գալիս եմ այն եզրակացության, տղամարդն պետք է լինի հայրենասեր, դռները բացելը որնա, շատ սկսած ժողովուրդը ամբողջ Հայաստանը կառնեն թուրքերը, խնդրում եմ Տիկին Մարի, մի րոպե ժամանակ դուք, ամբողջ Հայաստանը կառնեն սրիկա թուրքերը, Պետրոս Սուրյանը մի հատ լավ խոսք ունի, ասում է ոչ ոք չսած սատարի, պատրենք սիրտը տտմագին, նրանք ինչեր գրված կան, հոր հրդեկա, ոչ մայթան, իմայի մեջ ես հրդեկա, մենք 46 տարի դուրս թափառեցինք, ուզում ենք գանք Հայաստան, հիմա չենք կարողանում գանք Հայաստան, որ մեր հողը վայելենք, հիմա թուրքերին են կանչում, որ գան մեր հայրենիքը, լավ հասկանալիա,
լսեցինք, որ թողունքը շատ է կներեք, ես պետք է անջատեր, որտեղ ժամանակը սահմանափակ է։ Տիկին Ասատրյան մեր մշտական հեռուստադիտողն է, ճիշտ է ասում, ինքը միշտ հետևում է մեր հաղորդումներին եւ պատերազմի ժամանակ յուրաքանչյուրին զինվորի, զոհված զինվորի համար ինքը ամեն դեպքում մեր սփյուռքի տրամադրությունը տեսնում եք, մարդիկ ուզում էին վերադառնալ հայրենիքում ապրելու, բայց հիմա էլ կարծես թե այդ թուրքական գործոնն է։ Հիմա ձեր Մայր Հայաստան այս նախաձեռնությունը ինչի համար է ստեղծում, այս նմանատիպ մարդկանց հույսերը վերհանելու։ Ուրեմն մինչև այս պահը, մինչև Մայր Հայաստանի գաղափարը, բազմաթիվ նամակներ եմ ես ստացել, անընդհատ հղումներ էին կատարում, դե ես որ գրառումներով հանդես էի գալիս, խնդրում էին մարդիկ, որ մի բան կազմակերպեք, Տիկին Ասատրյան, մենք ձեզ վստահում ենք, ստեղծեք, մենք բոլորս կմիանանք ձեզ, Հայաստանը հարկավոր է փրկել։ Բնական է, յուրաքանչյուր տողի տողատակի տակ ինձ մոտ ազգային գաղափարախոսության այդ սխեմաներն էին, որոնք ես տալիս էի մեր ժողովրդին, որպեսի և միաժամանակ ոգևորում էի, որ մենք բոլորս պետք է միշտ ստապ լինենք, պատրաստ լինենք, երբեք չհիասթափվենք, չհուսահատվենք, որտեղ մեր հուսահատությունը մեր կորուստն է։ Իհարկե, այսպես որ մենք խոսում ենք մի քիչ նեղված, բնական է մեր սիրտն էլ այնպես չի, որ մենք կարողանանք ուրիշ բաներ ասել, բայց ես ուզում եմ մեր ժողովրդին ասել, որ մենք հայերս ունենք հզոր դիմադրողականություն, դա մեզ տրված այն մեծ տիեզերքի Աստծո կողմից մեծ ուժն է, որը մեզ բոլոր փորձություններից դուրս է բերում, կանգնեցնում համար և ստիպում, որ մենք ստապվենք մեր հետակա գործողություններին, որ կարողանանք ապրել։ Հայ ժողովուրդը չպետք է այդպես հուսահատված լինի, որ թուրքերը կգան ու կլսվեն Հայաստան։ Հայաստանում դեռ ուժերը կան, դեռ կան այն ստապ ուժերը, որոնք սիրում են իրենց հայրենիքը և պատրաստ են պաշտպանելու Հայաստանը, այս մի բուրգ փոքրիկ քողը, որտեղ մենք ենք, այնպես որ հարգելի հայրենակիցներ, սիրելի հայրենակիցներ, մենք բոլորս մեկ ենք, չկա սփյուռք, կա արտերկրում ապրող հայություն, ես միշտ այդպես եմ ասում, մենք պատրաստ ենք Հայաստանը զորացնելու բոլորով, ազգովի մենք պետք է հավաքվենք։ Մայր Հայաստանի գաղափարը սկսվեց սեպտեմբերի 28-ից, որտեղ 28-ին մենք հավաքվեցինք, այո, Մարիամն էլ էր մեզ հետ, մեզ հետ էր նաև Հասմիկ Կարապետյանը, Անահիտ Սահակյանը, շատ կանայք, բազմաթիվ հայրենասեր կանայք, որոնք մեր արձագանքներին ընդառաջեցին ու կնդիր եղան և մեզ հետ եկան։ Մենք այդ օրերին դեռ ուզում էինք հավատալ, որ 100 տարի հետո, հայկական եղեռնից հետո, միջազգային կազմակերպությունները շատ արագ արձագանք են մեզ և որոշակի քայլերի կգնան, որպեսի կանխեն այդ պատերազմը, սեպտեմբերի 27-ին հարձակումը եղավ, 28-ին պատկերացնում ենք, մենք մեր տրանսպարտներով, դիմնամակներով կանգնած էինք Մակի Գրասենյակի պարիսպների մոտ և 3 ժամ հետո մեզ ընդունեցին։ Այդ 3 ժամը ինձ հիշեցրեց Սումգայիթյան եղեռնագործության Գարբաչովյան 3 օրերը, և ես այդտեղ ասեցի, որ սրանցից է ոչ մեկը և ոչ մի միջազգային կազմակերպություն մեզ չի օգնի, եթե մենք չբռնցվենք, և ես ճիշտ էի, անկեղծ եմ ասում, ճիշտ էի, սկացի, որ ոչինչ չի արվելու, ինչպես որ չարվեց ընդհակառակը, եթե մեզ թվում է, որ այսօր բոլոր այսպես ժպտատեմ Բայդենի, ժպտատեմ հայացքին են նայում և ասում են, որ անհապապողություն կառաջացնի, ինչ-որ բան կասի գենոցիդի մասին, որ իսկապես դա կանվանի, իսկապես հայոց եղեռն գենոցիդ կանվանի, գիտեք, ասեմ, եթերով ասեմ, որ ես չեմ հավատում, մեզ այդպես միշտ էլ խապել են, և մենք այդ խապելին չգիտեմ ինչու հավատում ենք, հավատում ենք, որպեսի մենք ինքներս մեզ չկայանանք, միշտ մեր ուժը վստահենք ուրիշի, մեզ միշտ թվացել է, որ պետք է ուրիշը, ուրիշ ինչ-որ մեզ օգնի, մի բան անի մեր համար, այդ ուրիշները ոչ մեկը մեզ պարտ չեն, և ոչ մեկն էլ չի անել ինչպես որ չարեցին, ոչ Մակը, ոչ Եվրամիությունը, ոչ մյուսները, բացի Մակրոնի քնքուշ խոսքերից, մենք այդ օրերին որևէ ուշադրության, որևէ կանխարգման չաշանացանք։ Ինքները ինք տարել, որ ձեռք մեկնեին, ոչ մի։ Այո, մեր հարաբերությունները այդ օրերին ընդհանրապես այդ մեր
ես այդ դիվանագիտության մասին ասել եմ, հիմա էլ Սելի Մարիամ կասեմ, դու կլրացնեք ինձ, մեր դիվանագիտությունը միշտ կաղել է, դիվանագիտություն չենք ունեցել, որպեսզի կարողանայինք բարեկամներ ձեռք բերենք, չէ՞ որ ունեինք բարեկամներ, ես հիշում եք մի անգամ ելույթ ունեցա ու ասեցի, թվեցի, ասի, որ Եգիպտոսը, Հունաստանը, Ռուսաստանը, Ֆրանսիան, Իրանը, կարելի էր ստեղծել, չէ՞, Չինաստանը, ջերմ հարաբերությունների մեջ ենք, մենք կորցեցինք մեր բարեկամներին, թուլացանք և կատարվեց մեր հետ այն, ինչ որ պետք է կատարվեր։ Հիմա, խնդիրը ինչում է, այդ դեպքից հետո տեսա, որ այս աղմուկ, աղաղակը, այս հանրահավաքները, տղամարդիկ կարծես, թե ուզում են հայրենիքի մասին, բայց կոնկրետ գործողությունների չեն գնում, ուրեմն պետք է պաշտոն ստանաս, որ քո ժողովրդի համար նոր գործ անես։ Սա հայտարարություն է, սա այս հոգեբանությունը տարածվեց ամբողջ ժողովրդի մեջ, ժողովուրդը սկսեց հիասթափվել, դուք հիշում եք, թե ինչպեսի կոչեր էին անում այդ հանրահավաքների ժամանակ, երկու կողմն էլ, եւ իշխանությունը, եւ ընդդիմությունը, իշխանությունը պետք է խոսեր այն երևույթների մասին, որին ժողովուրդը ականատես է, ժողովուրդը սիրում է կոնկրետ փաստեր, այսքան զոհերը, այս պարտությունը բավական է, որ իշխանության մասին իմ կարծիքը փոխվեր, որտև սկզբում ես նույնպես, երբ որ նոր եկավ, ես ինձ թվում էր, որտև ես շատ էի գրում այն անօրինականությունների մասին, որոնք կատարվում էին Հայաստանում, եւ այս Նիկոլի գալով մտածում էինք, որ ահա, անմիջապես կկանխվի այդ բոլորը, եւ ժողովրդից գողացվածը կվերադարձեն ժողովրդին, պետական բյուջեն կլսեն, 7 միլիարդ պարտ կփակեն, եւ այլն, բանակը կվերազինենք, բանակը կրկնակի կվերազինվի, որպես ամենամարտունակ բանակի ցավոք սրտի, այդ դրանից է ոչ մեկը, դրանից, այո, եւ ոչ մեկի իրականություն չդարձավ, ահա, եւ այսօր մենք ունենք բազմահազար որդեգործ կորուստ մայրեր, ծանր իրավիճակ, սոցիալական վիճակ, արտաքին պաշտպանվածության անորոշ մի բան, իսկ մարդը, որ հասկացա, որ ինքը պաշտպանված չի, նա ամեն բանի կգնա, արդեն հիմա այն ժամանակը չի, այս որդեգործ մայրերից հետո շատերը այսօր, ովքեր երկու տղա երեխաներ ունեն, արդեն ուզում են թողնել հեռանալ հայրենիքից, տեսեք, այս վտանգը, սա արդեն վտանգ է, դրա համար մենք որոշեցինք, որտեվ ամեն բան գալիս է մայր առու, ասում են, չէ, մայր Հայաստան, մայր հայրենիք, մայրը սկիզբն է, ակունքն է, այս ամեն բան նժդի հպատաբար չասեց մայրերի ափերի մեջ է ասկերի ճակատագիրը, այս խոր իմաստությունը հայերս պետք է շատ լավ հասկանանք, եւ դրա համար ես նույնիսկ կոչ արեցի այդ օրերին, ասացի մի շաբաթ, մի 10 օր ձեզ ժամանակ բոլորիդ, եթե ձեզ կարգի եք բերում, երկիրը դնվեք ճիշտ ընթացքի մեջ, լավ, ձեր գործն է, մենք ձեզ օգնական, բայց եթե չեք անում, ես հայոց մայրերին ոտքի եմ հանելու։ Իհարկե ես մենակ չէի, շնորհակալություն եմ հայտնում իմ մտերիմներին, այն տիկնանց, հասախմբի անդամներին, որոնք կանգնեցին իմ կողքին, սատար եղան, եւ մենք արդեն երեկվա որոշմամբ հաստատեցինք, եւ շուտով մենք կօրինականացնենք, եւ ապրիլի 7-ին ժամը 4-ին 16:00-ին մենք Իսահակյան գրադարանի դահլիճում հավաքել ենք մեր արժանավոր կանանց, որոնք ունեն կյանքի փորձ, ունեն ներդրում, նաև զոհվածների մայրերին ենք հրավիրելու, նրանց կհայտարարվի, որ արդեն գործում է Հայաստանում Մայր Հայաստան միավորումը, որը զբաղվելու է բազմաթիվ ներքին հարցերով։ Իսկ ինչու ոչ քաղաքական միավոր? Գիտեք, որ ժամանակին մենք ունեցել ենք այդպես կանանց միավորումներ քաղաքական, բայց հետո տեսել ենք, թե դրանց հետ է վերկում։ Մենք, հա, այդտեղ մենք ասացինք, որ բաց է այս միավորումը, նաև տղամարդիկ էլ կարող են ընդգրկվել, ինչու ոչ քաղաքական, արդեն 107 կուսակցություն կա, էլ ի՞նչ քաղաքականություն, եւ այն, որ մենք չենք կարող քաղաքականությունից հեռու լինել, եթե մենք զբաղվում ենք երեխաների դաստիարակության, կրթության, հայրենասիրության, նրանց նախապատրաստման, որպես ապագայի մեր քաղաքացիների, այս ամեն ինչի մեջ քաղաքականություն կա հայրենիքի, հայրենասիրության քաղաքականությունը, մենք քաղաքականությունից հեռու չենք, բայց չենք էլ ուզում գնալ քաղաքականություն,
թող տղամարդիկ մի քիչ չաչարվեն, աշխատեն, մտածեն, երբ որ իրենք չեն կողնորոշվի, քաղաքականություն դառնալը այդքան դժվար չի։ Այսինքն ընդդեմ այդ 107 կուսակցությունների են գալցած սկսում, Մայր Հայաստան ընդդեմ այդ 107 կուսակցությունների է։ Չէ, մենք ոչ մեկի ընդդեմ չենք, մենք ուզում ենք մեր երկրի ցավը ինչ որտեղ ամոքել, օգնել։ Չենք վստահում տղամարդկանց։ Ես կոնկրետ չեմ վստահում։ Ես վստահում եմ։ Մարիամը վստահում է, դուք էլ վստահ եք, բայց իմ տարապանքը փորձ ունի։ Այսօր եթե հայրենիքը այս կարգավիճակում է, ես ինչպես կարող եմ վստահել իրենց։ Բա ուր էիք այս սիրելի տղամարդիկ, այ հայոց աջեր, սեղանի շուրջը, որ հավաքվում են, այնպես եք խոսում։ Այսօր պետք է նորեջից սկսենք, նորեջից սկսենք, մոռանանք վատնու դժվարը, մոռանում ենք, մաքրում ենք և նորեջից ենք սկսում, և իրապես Հայաստանում կան այնպիսի հայրենասեր, նվիրական, գիտնականներ, արվեստագետներ, տաղանդավոր մարդիկ, գնդապետներ, գեներալներ, որոնք կյանքն են տալիս ու պատրաստ են էլի տան հանուն հայրենիքի փրկության, այն տղամարդիկ, որոնք իսկապես արու զավակներ են մեծացրել և տվել են թշնամուն, զոհել են զոհվել են նրանք, այսօր չկան ցավոք, բայց կան այդպիսի հայրեր մեր ընտանիքներում, և մենք որպես մայրեր նաև այդ հայրերի թիկունքին ենք կանգնած, չէ՞ որ տատիկս ասում էր, կինը պարանոցն է, վիզն է, տղամարդը գլուխ է, և ինչպես թեքում ես, այնպես էլ գնում է։ Մենք յուրաքանչյուր հզոր տղամարդու, կայացած տղամարդու թիկունքին կանգնած ենք որպես հզոր հայրենասեր և նվիրական մայրեր, և հորդորում ենք յուրաքանչյուր նորաստեղծ ընտանիքի ունենալ զավակներ և մեծացնել հայրենասեր զավակներ, որովհետև վաղվա հաղթանակը իրենց միջոցով ենք մենք ունենալու։ Մենք շատ զանգեր ունենք, փորձենք մի զանգեր պատասխանել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Այս մի զանգը չկարողացա, փորձեմ մյուսը։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Բարի ձեզ։ Հալո։ Լսում ենք ձեզ։ Բարի ձեզ։ Ես ողջունում եմ ձեր հույրերին և ձեզ ձեր հաղորդաշարի համար։ Ես ուզում եմ խոսքս ուղղել այսօրվա հյուրերին, որոնք բանի մաց են, ունեն շատ բարձր մակարդակի բազա, ամեն ուղություններով, օգնելով Հայաստանին, հայրենիքին, թեկուզ որդեք օրուց մայրերին կամ երեխաներին։ Ես ուզում եմ մի հարց տալ, ինչու չեք հրավիրում վարչապետի կնոջը, Աննա Հակոբյանին, որպես օգնություն, որպես խորհուրդ, որպես մասնակից ձեր մի մասը լինելու համար, արդյոք թեկում են երես ձեզանից, արդյոք չեն ուզում մասնակցել ինչ-որ ձեր բարի խորհուրդները ուզում եք տալ։ Մենք գիշեր ու ցերեկ չենք քնել։ Ես ստիպված եմ, շնորհակալություն ժանգի համար, մեզ ռոպեներ է մնում, որ ավարտենք հաղորդումը, հարցը հասկանալի է։ Իրոք, փորձել եք այս մասին, այս նախաձեռնության մասին քննարկել։ Այս նախաձեռնության մասին դեռ չեմ փորձել, որտեղ նոր ենք սկսել, մենք ի նկատիք ունենանք Հայաստանի բոլոր այն կանանց, որոնք ցանկություն կունենան մասնակցելու հայրենիքի ներքին տնտեսական վիճակի, ներքին բարոյահոգեբանական վիճակի կարգավորմանը, օգտակար լինեն մեկը մյուսին, մենք բոլոր այդ կանանց ի նկատիք ունենանք։ Աննա Հակոբյանի հետ մինչև այս պահերը ես երբ որ նոր էին եկել, քանի որ կանանց, այո, կանանց ուրեմն կազմակերպությունների հետ մի ժամանակ ինքս աշխատել եմ, մտածեցի, կարծում էի, որ կարող ենք լայն գործունեություն վարել միասին, և ես կապվեցի իրենց գրասենյակի հետ մի քանի անգամ, մարդիկ ճանաչում էին ինձ, ոչ մի արդյունք, այսօր վաղը մենք ձեզ կհրավիրենք, և այդպես էլ չհրավիրեցին, և ես ընդհանրապես էլ ոչ մի բան հեռացա, որտեղ ես չեմ սիրում նման բան։ Եթե ինքը զանգել եմ, ես ինձ համար չեմ ուզում, իմ համար ոչինչ չեմ ուզում, և ես հիմա հայտարարում եմ, բացարձակ ասում եմ, որևէ մեկի մտքով չանցնի, որ ես ուզում եմ գնալ խորհրդարան, որ ուզում եմ, մի խոսքով ես այդ բաներից հեռու եմ, ուզում եմ իմ երկրում հայ կինը, հայ մայրը հավատա, որ սա իր հայրենիքն է, և ինքը կարող է ապահով իր երեխաներին այս
փոքրիկ տարածքի վրա ապահով պահել եւ մենք ձևավորենք մեր Հայաստանը, մեր նոր Հայաստանը, շատ ցանկալի է։ Իհարկե, եւ կազմակերպությունը կհիմնադրենք, ինչ նա վարչապետի դիկինն է, մենք անպայման կապի մեջ կլինենք իր հետ, անպայման կապի մեջ կլինենք, կհրավիրենք, հանդիպում կպահանջենք, կառաջարկենք, որ հարկավոր է, իհարկե մենք նախատեսել ենք բազմաթիվ միջոցառումներ ենք նախատեսել։ Անկախ ամեն ինչից, թե դուք ինչ որտեղ նեղված եք կամ վիրավորված եք։ Չէ, դիսի բան չէ, պետության հարցում։ Դիկին ասաթեր ինչպես դուք եք հայտարարում համախմբում եւ բոլոր էմոցիաները դնում եք։ Երկրի կառուցման պետության հարցում չկա որևէ անհատական, անձնական կարծիք ու վերաբերմունք։ Մենք բոլորս ընդհանուր, ես ասացի, չէ, ընդհանուր նպատակ ունենք։ Մեր նպատակը Հայաստանը առողջացնելն է։ Փյունիկի նման Հայաստանը այս քաոսից հանելն է։ Վերջապես Հայաստանը մենակ Հայաստան չի, ես մեր հայերի համար ապրողների, Հայաստանը ամբողջ աշխարհի հայության լույսն է։ Այդ լույսը մենք պետք է վառ պահենք եւ մայրերիս վրա շատ ծանր խնդիր կա։ Այնքան բազմաթիվ թերություններ կան, մանկացություն է ժողովրդադեմոկրատիական իրավիճակի, ահավոր վիճակը, երեխաների թմրամոլությունների տարածումը, հազար ու մի բաներ, միասեռականներ, չգիտեմ ինչ, ինչ ասես կա տրաֆիկի, Հայաստանում բազմաթիվ բաներ կան, մայրերի առողջության վիճակը, քաղցկեղը, Հայաստանում քաղցկեղը շատ բարձր է, Մարիամը երևի կասի այդ մասին, հայկանայք առողջական վիճակների խնդիր ունեն, սոցիալապես ծառայություն, բանական խնդիր։ Այս բոլոր հարցերը մենք պետք է մանրամասնորեն ծրագիրը երեք գիշեր բոլորն էլ հավաքվեցինք, մենք այդ ծրագիրը քննարկեցինք, ինչ հարցերի պետք է անդրադառնանք։ Այո, շատ հարցեր կան եւ ես պետք է դիմեմ նաեւ Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Մենք իհարկե մասնաճյուղեր պետք է ստեղծենք նաև Սփյուռքում, որպեսզի իրենք օգտակար լինեն։ Այս մեր ելույթների ժամանակ մենք պետք է խնդրենք ձեզ, որ ձեր այս հարթակը միշտ բաց է ձեզ համար։ Հարթակը, շնորհակալություն, որ միշտապես բան լինի, մենք կապի մեջ կլինենք նաև Սփյուռքի հետ։ Հերախոսը համար կարող ենք տալ, եթե ցանկանան կարող են կապնվել 077-115-297 հերախոսը համարով կարող են կապնվել եւ նաեւ ձեր թույլտվությամբ Տիկին Ասատրյան անդրադառնամ նաև մեր Սփյուռքահայ տիկնոջ հարցին, արդյոք կհրավիրենք։ Մենք մշտապես հեղափոխության տարիների ժամանակահատվածում, այս 3 տարվա ընթացքում իշխանության հետ փորձել ենք մտնել երկխոսության, մեր ձեռքն ենք մեկնել, այդ թվում նաև առաջին տիկնոջ, բայց այն երևույթները, որը տեսել ենք, խորը ցավ եւ հիասթափություն է առաջացրել յուրաքանչյուրիս մեջ։ Դրա համար ստեղծել ենք այս կառույցը, որը սի համագործակցենք բոլոր այն հայրենակիցների հետ, ովքեր միտված են երկրի փրկության եւ կայացման գործում։ Իսկ կոնկրետ առաջին տիկնոջ մեր մոտեցումը, ես իմ անձնական մոտեցումը պիտի ասեմ, ոչ մայր Հայաստանի կառույցի, որովհետև այնտեղ կան նաև բազմաթիվ կանայք, որոնք ունեն իրենց անհատական մոտեցումը, ես կոնկրետ հակված չեմ նման տեսակի անձանց հետ աշխատելու, որովհետև մարդիկ, որոնք ընդունակեն երկիրը տանեն դեգրադացման, երկիրը վաճառեն բարիս բուն եւ լայն իմաստով, թատրոն անեն եւ մինչեւ հիմա այդ թատրոնը շարունակեն ամբողջ ընտանիքով, այդ երկխոսությունը չեմ պատկերացնում ինչպես պետք է լինի։ Շատ վրթովված եմ եւ շատ զայրացած։ Եվ այստեղ գալիս է արդեն Ռուզան Ասատրյանը, ով իր գրչով միշտ կփորձում է այդ համախմբումը, թեկուզ կան հիասթափություններ, կան տարաձայնություններ, եւ ամեն զայրույթ կարող է լինել։ Եվ հայրենիքի փրկությանն է իր խոսքը վերաբերվում Տիկին Ասատրյանի գրիչը։ Հարգում եմ, որտեղ Մարիամի անհատական կարծիքն է դա, եւ գուցե շատերը այդ կարծիքին են, իհարկե կան բաներ, որոնք անընդունելի են, բայց մեր նպատակը միասնականությունն է։ Եթե պետք է լինի այնպես, ինչպես ինչ վիճակը որ այսօր կա, մենք իզուր ենք ուրեմն ստեղծում։ Մենք մայրեր ենք, մայրը իր տունը միշտ խաղաղություն է ստեղծում։ Եթե մի ընտանիքում այ աղմուկ է լինում ու բաժան-բաժան են լինում կարապխեցկետին ու գայլացուկը, այդ ընտանիքում երբեք հաջողություն չի լինի։ Հայաստանում մենք թշնամիներ չպետք է որոնենք։ Ճիշտ է, շատ բաներ ենք տեսնում, մեր աչքը, մեր ականջը այսքան բարձրացնում ենք, ասում ենք, կոպտորոն ենք ասում ենք որպես մայր, որպես քույր, որպես կին, ասում ենք ամեն բան, լսող է պետք, ականջները խլացած է, մարդիկ այնքան ինքնասեր են, մեծամիտ, մեծակարծիկ, սեփական եսի մասին այնպես անկասելի հավատ ունեն, որ պետք է լսել, չէ՞։ Ես այս տարիքում
ամեն օր կարդում եմ, ամեն օր սովորում եմ, մի բան սովորում եմ, լսում եմ, ինձ թվում է, թե շատ բան գիտեմ, բայց երբ որ խորանում եմ երևույթների մեջ, ասկում եմ, որ լիքը ասելիք ունեմ, մարդկանց պետք է լսել, մեզ պետք է լսեն այսօր, եթե ելույթ են ունենում, այո, մենք հանդիպել ենք մի քանի կազմակերպությունների հետ, հանդիպել ենք ճշտելու նրանց հայացքները, նրանց կարծիքը և նրանց արված գործերը մեր երկրի համար, ու էլի շարունակելու ենք մեր հանդիպումները, և նաև քաղաքական կուսակցությունների, տարբեր կանանց կազմակերպությունների հետ, մենք այդ բոլոր մեր կարծիքները իմի կբերենք, և կտրենք լավագույններին այն մարդկանց, ու մեջ կա մարդկային ազնիվ հոգի, ազգային գաղափարախոսություն, և նա կուզնա, որ Հայաստանը, որտև մայրերն են ծնում, բժիշկներ, ուսուցիչներ, իրավաբաններ, քաղաքական գործիչներ, մայրերից շատ բան է կախված։ Շնորհակալություն եմ հայտնում հարգելի հյուրեր։ Հարգելի հայրենակիցներ, այսքանով ավարտում ենք, մնացեք խաղաղությամբ։